Բարև սիրելի հետևորդներ։ Այսօր մի լավ հիանալի օր ա, էնա արևը տված մեր տան մեջ։ Շատ լավ օր ա, տրամադրությունս լավ ա, առողջությունս կամաց-կամաց վերականգնում ա, շատ կամաց։ Գիտեմ չեմ խե, այսքան դանդաղ ա վերականգնում, բայց լավ ա, այնպես որ ձայնս խզվել են, հտե կներեք ինձ։ Հիշում եք, վեր առաջվա մեր մծերը, վեր օրինակ սեղանք նստալ, զրույցներ ենք հրալ, ասենք կենացներ ենք հիշել։ Մեծ մասամբ ես, անձամբ ես իմ հիշում եմ, մեծ մասամբ նշալ են վեր։ Դե լավ ընինք, էլ կռվ չի, կռվ չի տեսնանք։ Մի տեսակ как будто թա տարբերություն կա։ Մեր մեհենգվա, մեհենգվա, վեր մուկուժը մեր մծերն ենք տռալ։ Մեր ասած ցանկությունները մը յուրուր հանդեպ, բարի մաղթանքները մը, կենացները մը, շատ-շատ եւ անպայման նշում ենք վեր առողջություն ինի։ Առողջ ինինք, մնացածը լող տռնալի ա։ Էդ մոք որպես շատ պիներում աչաղանցած ազգընկլիտ ասում վեր, էդ էլ ա տնելի, թե քիմուկ առողջ ինինք։ Բայց առաջ մի տեսակ կարծես շատ չեն ընդգծալ առողջությանը, առողջության կարևորությունը, որովհետեւ առաջ մարդիկ ապրան, ինչքան ապրալն, հիվանդությունները այսքան շատ չելա, խոխիկ այսքան շատ հիվանդացալ չեն, մծերը, ջահիլներն այսքան հիվանդացալ չեն, մահեր չելալ այսքան ջահիլի։ Դրա հետ է մենք առողջությանը շատ մտեղ ենք դնում եւ ճիշտ ենք անում ենք։ Դուզ ա, մարդիկ կան վեր գլուխ չունեն, օրինակ, իրանց հիվանդությունները, իրանց բնավորությունը գեր է ընդհանրապես ամեն մարդու հիվանդություն։ Ես դա ասում որպես մարդ վեր վեր անցալա մինիմում երկու լուրջ հիվանդության մաջ։ Օզում չում, ստի բեներացին, մանրամասնացին, բայց վեր ես 40 տարեկանոց լուրջ հիվանդացալ, ես հետո եւ հետո եւ միջև հիմա էլ Աստծուն ասում շնորհակալություն այդ հիվանդությանը հետ է, որովհետեւ դրանից հետո եմ ես գիտացալ, խիմ ես հիվանդացալ, ես ինչն ա դրան բերալ, եւ դրանից հետո եմ ես սկսալ, օրինակ, իմ բնավորությունս էլ ալ չի, օրինակ, ինչ որ բենից ես դժգոհում, ինչ որ բեն իմ դուրս չկամ, ես արտահայտիմ, ես ասիմ կամ պահանջիմ, կամ ասիմ, դի չի։ Ես դի իմ դաստիարակվալ գումարած նաև իմ բնավորության գից դերնել ալ դի ամեն ինչը ասող չում, ընդհանրապես շատ բեն մաչում սպահողում լի, դուզ ա մենք ին ինչը վեր վնասում եմ առողջությանս, ես ձգտում եմ տա արտահայտիմ, ասիմ, դրա հետ էլ այն դժգոհությունները մեր մաչին կուտակվում ա, հանենա անպայման նայա բերում հիվանդության։ Մունք օրինակ մեր հայության մաչին այդ բենը շատ ալի տարածված վեր սուսրատար, համբերի, օրինակ բնությունում տիպին չկա։ Բնությունում եթե կենդանին, օրինակ ասենք, այն գյուլը վեր հարձակում այն, ուզում այն ալբաստրակին բռնե, այն ալբաստրակը կամ բռնվում ա, կամ էլ նախ փախչում ա։ Դրա հետ է բնության մեջ, օրինակ, կենդանիները ավելի քիչ են հիվանդանում։ Իրանց մոտ ռակը ինում չի, գիպերտոնիա ինում չի, շիտավիտքի հիվանդություն ինում չի, որովհետև դրանք լոխ, այն վերասման ձերբի դրա է, այնա վիճակն է կա վերասման, կամ թողել պիտի, կամ բռնվել պիտի, բեյ իլի բեգի, կամ պայքարել, կամ թխել պիտի, կամ էլ փախչել պիտի։ Բայց մեր մոտ ոնց ա, մուկ տարիներով ձերբետ ենք անում, համբերում ենք, որովհետև հայության մաչի այդ բենը, բա մարդիկ ինչ կասին, բա վեր դու քո հարտնանը դիրա ճղճղաս կռվանես, մարդիկ ինչ կասին, բա վեր հարտնս ասեպի ցրցնե, սկսորն օտ կռվանե, մարդիկ ինչ կասին, մսխայ տառակը սննական, ստի ինդի։ Հատե դրա հետ է, այն իրավիճակներում վեր պետք է կամ փախչես, կամ թխիս, սպանիս, մուկ տարիներով ձերբետ ենք անում, ընդհանրապես, լոխ հայությունս։ Հայությունը հատկապես շատ։ Ամեն ազգի մեջ էլ էդ կա, բայց հայության մեջ մստ շատ են մանկությունից մտցրալ։ Մարդիկ ինչ կասին, մարդիկ ինչ կասին։ Մենք գիտում ենք թավերքում բժշկի օրինակ, ջահել ջուարակում, давление ունի։ Դոկտոր ասում է, դե ասես իս ճարը խմե, давление կշանա։ Մարդիկ ամ այդ ճարին նստում, տարիներ խմում, հիշ լավ է, հիշ լավ է։ Բայց էլ նկատում չի, ինչքան побочный էֆեկտն է, ինչքան այս կամ այն օրգանն են, շարքատուսին կիլանեսին։ Մենք վա դոկտորն են, ասում չում լոխ, հիմնականում մեծ մասը, մարդկանց բուժում չեն, իրանք իրանց страховать են անում, լի։ Դե հասա ես նշանակում ստի, ինքը օրալ չի, հատե մռալ է ստի։ Իրանք իրանց են страховать անում, իրանք բուժում չեն։ Իրանք վեն давление դեղը նշանակում են, օրինակ է հատե մի ասում։ Իրանք ասում չեն թա, բա էս давление-ն էնա պատճառ կա։ Իրանք պատճառն են բուժում չեն, իրանք հետևանքները իրա վեր թակում ստի։ Դե կա էս ճարը խմե давление պիցրանոց, բայց այդ давление վեր պիցրամենա դրան պատճառ կա, չէ։ Ավելի լավ չէ այդ պատճառը բուժես, всё, էլ հետևանքները իրա վեր չթակես տարիներով։ Կամ շիտավիտքի հիվանդություն ա, որով էլ լրիվ տա էմոցիաների, տա ստրեսների մեջ գտնվելով տարիներով ձեր պետ անելու, տարիներով հոպտված են վերը կոկորտի հիվանդություն լոխ է տա, որով այն չարտահայտված էմոցիաներն, այն չասված բառերն, այն ջղայնությունն, այն մաչում հոպստված, տանք էլ բերում է կոկորտի հիվանդությունների լրիվ։ Ու քյունեմ ա բժշկի, դա ասես ճարը խմե հանցո իրամ щитовидкիդ հորմոններն։ Բայց չէ, щитовидկան լենդի չի հիվանդացավ։ Щитовидկան, օրինակ, հանցա մեր կատալիզատորը ինի մեր առողջությանը։ Նա վեր հիվանդանում ա, այն նա շատ անվեր, քո օրգանիզմը այն ա եկած ասես տղեն հսած, ասես տղե տա հսալ։ Այն աստիճանի վեր դու քեզ սիրում չես, քեզ բերում չես քո կյանքիդ առաջին տեղը, ամենա դու սիրված չես, դու հարգված չես քեզ զգում, դու կարող չես քեզ սիրես, սիրելի ձևը դու գնում չես, ջղայնանում ես, բայց մեջումդ պահում ես, էս են լի, ուրիշների հետաքրքրությունները ավելի շատ ես ապրում, քան թե քո սեփական վեր։ Եվ հատե տա բերում ա հիվանդության, նայեք դոկտոր ասում է, «Էս ճարը խմե, հանցու լավ ունի»։ Ճարը չելի մարդը առողջանում։ Այն դե ինչ ճար էլ խմիս, արտասահմանապիլ տա, թենգական փող էլ ծախսիս, եթե դու շարունակում ես ապրես ներվային վիճակի մեջ, ջղայնացած, կրկնետ գծոտած, պկումդ հոպտված, այն ոչ մի ճար քեզ օգնելան չի, հալա հակառակը, այդ ճարավը դու մի տեղ են օգնում, մի տեղ են վնասալի տա։ Ուզում ասիմ, մենք վադարը շատ դիշեր ա, մենք տելևիզորն ես միացնում, Facebook-ն ես մտնում, ամեն տեղ մտնում ես, լոխ 90%-ը նեգատիվ նորություններ ա, աստեղ տրըք ցրցին, ստեղ սպնացին, ստեղ մինի մորթից, ստեղ բանակումը գնդակահարեցին, հոխաներ կոստացած եկալ հարտնը խեյա կզնվում ա, դու ներսը տսատում իրանք չունես, ասես օրինակ խե կզնվում ես, չորս ունգինին լոխ ներվայնացնող բեներ ա։ Լիստի, դրա հետ է մենք առողջությունը պահելը շատ դժվար ա։ Ուզում այս թեման դրա հետ եմ ասում, որպեսզի մարդիկ մտածին վեր, մենք պետք է մեր հոգեկան վիճակի մասին շատ հոգ տանենք։ Այն ինչը մոտ դուր չկա, անպայման մենք պետք է ասենք։ Այն ինչը մոտ ցավացնում ա, պետք է ասենք։ Այն օրգանիզմը հանդի չի ցանում, ված չի պիտի տակի ճարխմիկ, ահա, լոխ անցավ։ Դրանով չի։ Մենք պետք է մեր մզնատ կատարված, օրինակ, այն իրադարձությունների այն դրամատիկ մոմենտը խրիկ ցնենք։ Եթե կան, չթողիկ փախչենք։ Գոնե դրամատիկացնենք վեճ այդ մոմենտներին, շատ սրտե մոտ չընդունենք ամեն ինչը, որովհետև հենց դրանք են բերում հիվանդության։ Այն հնարավոր չի, դու ճարեր խմիս, բայց գտնվել ա նյարդայնացած վիճակում, առողջանաս։ Ոչ, դա ես ասում որպես երկու սերիոզնի հիվանդության մեջ անցած և ճոխտնը ես ինքս, կարելի ասած, ինձ բուժավում և դրա հետ ես վստահ, 1000% վստահ ասում վեր, ամեն հիվանդություն դա ստրեսներից ա, տրիվոժնի ինիլանա, այն վերեն ամենը կա, մաքրասե, վայ, մինի կյա վեճ տոսնա, հրևանս կյա տոսնա, ռակվինումս մի եղտու տալե, կես, ուզան վեսկի քս եղտու տա, վույ, էսա մինի ինի մտը ինչ կասե, մկլոխ հայերս տիկ տագնապալինք, լի տրիվոժնինք, այն մտածում չկվեր, մս պետք ա այն օրիշի մասին չա մտածում, եթե դա քայքայում ա իմ առողջությունս, լի, ուզում ասիմ, հիվանդությունը լոխը դե դրան եկա, մուք վեր այդքանը կլոխ ընկինք, մուք մեր խոցը դի տրիվոժնի չենք սարքլան, մեր ասում ա, եթե ծնողը քյնում չի հոգեբան է կողքը, իրա խոխիկի նախ դնքինն է, էդ դա ճիշտ ա։ Դրա հետ էլ ամեն ինչին ուշադրություն մեր դարձնել, սրտներ հատ մոտ մեկ ընդունել, քիչ հիշեցիք, ես օրինակ փիս-փիս բեներ, ես նույնիսկ ենա հանե վիդեոն ինձ զրաղարկալան թորքը մեր տանը մաչին, իմ պապուս տանը մաչին, իմ սիրած, իմ պապական տանս մաչին, իմ սկսորս տանը մաչին, թորքը նի մտած, իրան չինգերավ, պլիտնենա թխում ես ամենը, դուք հասկանում եք, ես դա ես շունչում մինչև վերջ, ես ես շունչում, որովհետև դա իմ առողջությանս վնասը տամ։ Դա դե մուքը պիտի գցինք բռնենք, օրինակ, այնա մարդ կա մինակ նեգատիվ ավասնվում, փիս-փիս բեներ ասում, ձգտացիք դի մարդկաց նա չշփվելնեք։ Լավ, այն հուր էր, լավ նա տարածում, հյուր անացած ուրախություն ակյամ, այն մարդին նա չշփվեցեք։ Դա ձեր ընտրությունն ա, մենք դիժեր դարա, շտեղ միացնում ես, հյուրը նա չշփվում ես, լոխ նեգատիվ ա։ Ձգտացիք, ֆիլտրավատ դրացեք, հյուրը նա տեղ շփվում, ինչ կեշում, մի պատառ թիթևը պրացեք, ամեն ինչը սկանել մեկ, լավը տեսեք, ինքան լավ լավ բեներ կա աշխարհում չորս ունգին, ձգտացիք, այն տեսեք, փիսը խոսող մարդին, ասե բոլա, всё, մի լավ բեն աս, մամուս խոսքն ա, բոլա ասма, մի լավ բեն ա խոսե, բոլա, փիս ասել մեր։ Այնպես որ, սիրելի հետևորդներ, ոչ հետևորդներ, ինձ արդեն շատերն են ես շում, ուրախում, շնորհակալ եմ ձեր ուշադրության հտե, ինձ հտե շատ լավ ա, հաճելի ա, ես ա ձգտում ձեզ հտե հաճելի ինչ որ մին լավ բեն ըրած լինի, մին պատառ ձեր հոգսերից թիթև ցրած լինի, առողջ կացեք, լավ կացեք, փիսը գլխաներատ դուս գցեցեք, սորվա օրը վպրացեք, Պլաններ տինիլը տա շատ ծիծաղելի ա, մի հինգ Աստված մըս ծվրցուն մա, սորվա օրավա ապրինք, սորը գնհատինք։ Լավ կացեք, առողջ կացեք։ Ձեզ լավ օր եմ ցանկանում, սիրելիներս։